Asıklığında ağzı koymazdı. Çeresel çemi megubari ya, kudari. Çemi megubari. Tomeri vigatsam, ragatsa, moe sarakı tavşi, vigatsam, ragatsa, moe fikra, vigatsa, ragatsa, moe uvida, saşineli bu tavşi. Mesela imbas, vigatsa, ragatsa, ese yaktı. Ես ժուրնալիստ եմ գաուցելես եկ ամբավի մակ ժուրնալիստ եմ ամբ բիվա խալխի դա իուրի դիվուլատ մոտխով սպասուս ես ես եախտելոք Չեմի այդոս ոջախս ռոգործ վետեքի գվերգը իսեր ուտգևար դղենդետ Չեմի ախտովելի իկո ես խոգունդա գայիրք ես մե որձետ խշով ուտգևա չեմ ուտզանի չեմ ծուտա թա կարավինարը միգացեմի արսեպով վից մագաս վից մագի ունդատրում ես սիսխլի գամիշտոն աթիցելի է խան կրեմլից ագետ մետախիան խան նպես սրակույա մետա վիղաց վիղացեր գինդոդա խելի սուպրեմիս գադատրիալի բա խան սովեղս մետախնեն խան նարկո բիզնես չիաով իմա սիզախտեն խան ռեպս ար մետախտեն իս էրիս մողալատես մետախտեն դո աղար շեին բանո կարգի կարգի կարգի